Այսօրվանից Մայրաքաղաքի Գայի պողոտայի առաջին երթևեկելի գոտին առանձնացվել է միայն հասարակական տրանսպորտի երթևեկության համար։ Ծրագիրը փորձնական է, քաղաքային իշխանությունները նախատեսում են երթևեկության նման փոփոխություններ իրականացնել նաև Մայրաքաղաքի այլ հատվածներում։ Այս գոտով արգելվում է մարդատար և այլ մեքենաների երթևեկությունը, սակայն մենք արձանագրեցինք, որ որոշ դեպքերում ոչ բոլոր վարորդներն են հետևում այս արգելքին։ Որքանով է իրականացված փոփոխությունը բարելավել երթևեկության որակը։ Արդյոք այն նպաստել է խցանումների վերացմանը, թե հակառակը։ Ֆակտոր թիվին այս հարցերի պատասխանները փորձել է ստանալ վարորդների շրջանում անցկացված հարցմամբ։ Շատ վատ է։ Այսինքն չի օգնի խցանումը, չի։ Չէ, ավելի կբարդացնի։ Ոնց որ մի լավ օր էր Գայ Պողոտան, մի հատ էլ այս գիծը, որ արեցին, ստեղ վաբշե առավոտից երկու պրոբկա է ալնել։ Հենա նայեք, քանիսն է ժամը, 4-ն է, ինչ վիճակը։ Պատկերացեք առավոտը ինչ ալնելու։ Իսկ սա ավարիայի բունա։ Շատ սխալ է այս գիծը։ Տեղից տեղ միշտ խցանում ա լինում, հիմա առավել եւս է խցանում լինելու։ Ազատ երթևեկում ենք, ծառերի հարթնավոր լուծվի, լրիվ լավ կլինի։ Մայթի ծառերի ծառերը շատ են փարթամացը ճանապարհի վրա, խանգարում են։ Դրանք էլ որ լուծվի, շատ հոյակապը։ Ոնց որ ավելի խցանում մեծանում է, չեմ կարող պատկերացնել։ Հարմար է, շատ բա տաքսիները չեն կանգնում ազատ է ճանապարհը, ի՞նչ ասած։ Շատ վատ է։ Ինչո՞ւ։ Վատ է լի։ Այսինքն խցանումը շատանում է, շատանում է։ Մի քիչ թեթևացնում է ուղղակի երթևեկությունը, այդքան բա։ Այդ խցանումներ էս գիծը չկար, էլի լինում էր, էլի ավտոբուսներ երթևեկելի ավտոբուսներ էլի դժվար բարձանում էին։ Հիմա գոնե մի քիչ կհեշտանա։ Այստեղ միշտ այդ խցանումները լինում են, անկապ նրանից էս կար գիծ կար թե չկար, էլ։ Երազանց է, սա վաղուց պետք է անեն, աղջիկ ջան։ Իսկ ուղևորներն են, հա՞։ Դե որ չեն ուշանում, բնականաբար մարդիկ գոհ կլինեն։